դպրոցական համոն նախաճաշի պղնձյա 5 կոպեկանոցներն առած փախել էր դասից։ Համոն լսել էր։ Երևանի բակերից մեկում իլյուզոն է բացվել եւ այնտեղ կենթանի պատկերներ են ցուցադրում։ Իրպես հուզված երեխաների հետ նա առաջին անգամ կտավի վրա տեսավ կադրի խորքից դեպի հանդիսատեսը շարժվող սրընթաց շոգի կարգը, ալեկոծվող ծովը։ Դասընկերների հետ կրկին նայում էր կինոյի արշալույսին ստեղծված պարզունակ ֆիլմերը եւ չէր հասկանում ինչպես է դա ստացվում։ Մի օր երեխաները վերցրին մի կողով խաղող եւ որոշեցին ամեն ինչ պարզել կինոմեխանիկից։ Կինոմեխանիկը բարեհաճորեն ընդունեց նվերը եւ պատմեց շարժում պատկերները նկարող սարքի կինոխցիկի մասին։ Հետո շոգեքարշի կադրով մի կտոր ժապավեն նվիրեց։ Հրաշք մասունքի համար դպրոցականները նախ կրվեցին, հետո վիճակ գցեցին։ Վիճակն ընկավ համոյին։ Համոյի ծնողները բնիկ երևանցիներ էին։ Բարեկեցիկ ընտանիքում մայրը Շուշանիկ Աղամալյանը Համոյին նրա եղբայրներին ու քույրերին մեծացնում էր Հրազդանի կիրճի եզրին գտնվող տանը։ Հայրը Իվան Բեկնազարյանը երանդուն եւ վճռական առևտրական էր։ 1900 թվականին ընտանիքը տեղափոխվում է Տաշկենտ։ Այստեղ գիմնազիստ Համոն հրապուրվում է սպորտով։ Դպրոցի կրիվներում միշտ ուժողն էր։ Դասընկերները ծիծաղում էին թուլակազմ եւ դանդաղաշարժ տղայի վրա։ Համբերությունը հատած նա մարզասարքեր է ձեռք բերում։ 2 տարի ամեն օր մարզվում է։ Ամշամարտի պարապունքների է գնում եւ պատանի հասակում ծնողներից թաքում հեռանում է շրջիկ կրկեսի հետ։ Մի քանի տարի շրջում է տարբեր երկրներում, ելույթ ունենում ցուցադրական գոտեմարտերում։ Սպորտը նրա առջև բացում է կինեմատոգրաֆի դռները։ Սկզբում դրուկային կինոդերասան էր։ Հետո ասնվականի վայելուչ կազմվածքով գեղեցկադեմ երիտասարդը փոխում է ամպլուան։ Սալոնային սիրահար է խաղում նախահեղափոխական ռուսական համր կինոյի աստղերի հետ, Համոբեկ Հնչեղ ու էկզոտիկ կեղծանունով։ Մի քանի տարում նկարահանվում է շուրջ 70 ֆիլմում։ 1917-ին ամուսնանում է։ Կինը ռուս կինոդերասանուհի Սոֆիա Վոլխովսկայան էր։ Բոլշևիկյան Մոսկվայում Սոֆիա Պավլովնան թատրոնում աշխատանք ուներ, իսկ Համո Բեկնազարյանը գործազուրկ էր։ Ամշամարտի դասեր էր տալիս, կնոջ եւ նրա ընկերուհիների համար կոշիկներ էր կարում։ Երբեմն հյուրախաղեր էր կազմակերպում ֆաբրիկաների եւ գործարանների ակումբներում։ Ամուսինները աշխատանք են գտնում Թիֆլիսի թատրոնում։ Սակայն Համո Բեկնազարյանից թատերական դերասան չի ստացվում։ Անգամ էպիզոդիկ դերերում ոչ մի բառ չէր կարողանում անգիրանալ։ Սարսափելի հուզվելով տեքստի մի քանի նախադասության փոխարեն անհեթեթություններ էր ասում։ Վրաստանում Համո Բեկնազարյանը համոզում է լուսավորության ժողկոմին գեղարվեստական կինոարտադրություն սկսել։ Նա դառնում է Վրաց կինոստուդիայի տնօրենը եւ գեղարվեստական ղեկավարը։ Ռեժիսորական դեբյուտը նույնպես այստեղ է կայանում։ Համո Բեկնազարյանը մասնագիտական փորձ ուներ եւ կինոյի հնարավորությունների իմացություն։ Օժտված էր կարևոր մի հատկանիշով՝
կինեմատոգրաֆիական մտածողությամբ։ Նա կինոյի արվեստագետ էր ռիթմի արտակարգ նոր զգացողությամբ։ Ես կարողացա կինոռեժիսոր դառնալ առաջին հերթին այն պատճառով, որ օժտված էի ապագա ֆիլմը տեսնելու ընդունակությամբ։ Աշխատանքի պրոցեսում չէի մոռանում նկարված ոչ մի կադր։ Ուղեղիս մեջ դրանք հեշտությամբ մոնտաժվում էին մոնտաժի նստելուց շատ առաջ, գրում է հետագայում։ Շուտով նրան հրավիրում են Հայաստան նկարելու հայկական առաջին գեղարվեստական ֆիլմը։ Նամուսի սցենարը գրում է մի քանի օրում, մի քանի ամսում ֆիլմը պատրաստ էր։ Կինոնկարը ցուցադրվում է և բարձր գնահատվում ամբողջ միությունում։ Այս ֆիլմում համաշխարհային կինոյի պատմության մեջ առաջին անգամ ներկայացվում է ոչ թե մտածածին, այլ իսկական, անշուք ու անզարդ արևելքը։ Նամուսի հաջողությունից հետո որոշվում է Երևանում ստեղծել գեղարվեստական ֆիլմերի արտադրություն։ Համո Բեկնազարյանը դառնում է առաջին հայ կինոռեժիսորը։ Նամուս ողբերգությունից հետո նկարում է առաջին հայկական կինոկատակերգությունը, Շորն ու Շորշորը, ազգագրական առաջին կինոպատումները, Զարե և Խասպուշ ֆիլմերը, հայկական առաջին հնչյունային ֆիլմը, Պեպոն, պատմահեղափոխական թեմայով թերևս լավագույն ֆիլմը, Զանգեզուրը, որի սցենարը Աքսել Բակունցն է գրել։ Ամոցերիս աշխատում իմ, ալալ շտարդան գշեմ ուզում, ավեր մորջում։ Համո Բեկնազարյանի առաջին և հետագա ֆիլմերում հիմնականում միջավայրը արևելքն էր, արևելյան կենցաղը, սովորույթները, օրենքն ու ավանդույթները։ Նա ինքն համոզվում է, որ իսկապես լավ և խորը գիտի միայն այդ կյանքը։ Հետագայում Բեկնազարյանը պատմում է, Պեպոն նկարելիս երկար կանգնում էր Թիֆլիսի շուկայում, ակաց դնում խոսակցություններին, զրուցում վաճառող կինտոների հետ, պատահաբար տեսած հետաքրքիր դրվագները, հետո ճշտորեն վերապատկերում ֆիլմը։ Իբրև կինոռեժիսոր էկրանի վրա իսկական հանդիսանք էր ստեղծում, վառ, հուզական, իրական կյանքի սուր զգացողությամբ։ Ախցել հալոգը, արբուզ դարազրես, արբուզ դարազրես, Սարի ջուր Բաղդադի արբուզ, պահպա։ Не звучи. Не звучи? Что, Бариджа? Не звучи. О, за 3 копейки тебе духовой музыка положит, а? Ну давай за 2 копейки. Что? За 2 копейки. Что? За 2 копейки. На. Давай. Давай. Иди, иди, не продаем. Эй, кокарда, ножика, ножика давай. Ինչպես երևում է, խորհրդային ժամանակի պահանջները Համո Բեկնազարյանը շատ լավ էր հասկանում։ Բարի եղանակ երկեք։ Լսեք հրամանատարի հրամանը։ Բարի եղանակ երկեք։ Բեկնազարյանի ֆիլմերում սոցիալական, կենցաղային, ռեալիստական դրամա էր, որի ֆոնին ցուցադրվում էր հեղափոխական զանգվածային ու դասակարգային պայքարը։ Սակայն հենց Բեկնազարյանը ձևավորեց հայ կինոյի ինքնատիպ ազգային բնույթը, գործածելով լիովին հայկական նյութ՝ հայ դերասան, ազգային գրականություն, նկարչություն և երաժշտություն։ Համո Բեկնազարյանը գրեթե չունեցավ թույլ կամ չստացված ֆիլմեր։ Նրա բոլոր ֆիլմերը տաղանդի յուրահատուկ դրսևորմամբ գոհացնում էին թե հանդիսատեսին, թե քննադատներին։
Ануш Хосун Ерашуна, Евсу Варчанал, Советаган, Пайзар Аревитак. Կինոարտադրության ղեկավար եւ միաժամանակ ռեժիսոր լինելու ընթացքում թերևս միակ նշանակալից խութը 1952-ին Ստալինի հրամանով հայրենադարձության մասին երկրորդ քարավան ֆիլմի արգելումն էր։ Ասում են, իմանալով այդ հրամանի մասին, 60-ամյա Բեկնազարյանը լաց է եղել։ Նկարում են ֆիլմի վերջին փոքրիկ տեսարանը։ Նա սկսեց իր ռեժիսորական աշխատանքը, երբ կինոմատոգրաֆը դեռ համր էր։ Վերջակետը դրեց 11-ներանց, երբ նկարեց վերջին 30-րդ ֆիլմը։ Արևելյան իմաստունի մասին Նասրեդինը Խոջենթում Համո Բեկնազարյանի վերջին կինոնկարը միևնույն ժամանակ նրա առաջին գունավոր ֆիլմն էր։ Ճակատագրի բերումով իր վերջին ֆիլմերը Համո Բեկնազարյանը նկարեց Ուզբեկստանում եւ Տաջիկստանում։ Կես դար առաջ պատանի հասակում Միջին Ասիայից էր մեկնել երազելով սպորտի եւ կինոյի մասին։ Համո Բեկնազարյանը 1965 թվականին մահանում է Մոսկվայում եւ թաղվում տեղի հայկական գերեզմանատանը։ Մահից մեկ տարի հետո Հայ ֆիլմ կինոստուդիան կոչվում է նրա անունով։